Մայրաթոր Սուրբեջ միացնում Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետն ընդունեց Ֆրանսիայի Հանրապետության Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի պատվիրակության անդամներին։ Հայոց հայրապետը ողջունեց պատվիրակության այցը հայոց հոգևոր կենտրոն և խոսեց երկու ժողովուրդների բարեկամության մասին։ Նորին սրբությունը կարևորեց Ֆրանսիա-Հայաստան և Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբերի հանդիպումներն ու փոխայցելությունները, որոնք համագործակցության նոր հեռանկարներ են բացում երկրների առջև։ Վեհապար հայրապետը վերհիշեց նաև Ֆրանսիա կատարած իր հովապետական այցերը, որոնց ընթացքում ականատեսն է դարձել ֆրանսիահայության աշխույժ հոգևոր ազգային կյանքին, ազգային ինքնության պահպանման ուղղությամբ գործադրվող ջանքերին։ Պատվիրակության անդամները, շնորհակալություն հայտնելով ընդունելության համար, ընդգծեցին, որ գտնվում են մի կենտրոնում, որը հայապահպանության երաշխավորն է։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց նաև առաջիկայում ապրել միասին խորագրով Երևանում տեղի ունենալիք ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 17-րդ գագաթաժողովի անցկացմանը։ Մեր բարեկամության խմբերը ստեղծվել են ոչ պատահական ձևով։ Մենք Ֆրանսիայում ունենք շատ հայ բարեկամներ և նրանց մտահոգությունը միշտ եղել է Ֆրանսիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը, մի գործ, որ մենք իրականացրել ենք։ Հիմա արդեն հարցը տեղափոխվում է տնտեսական հարթակ, և մենք այստեղ ենք, որպեսզի ավելի ուժեղացնենք և հզորացնենք մեր տնտեսական հարաբերությունները։ Ժիլբեր Լյուկ Դվինազը նշեց, որ այսօր Հայաստանում տեսնում է այն բոլոր հնարավորությունները, որպեսզի ֆրանսիացի գործարարներն ազատորեն ներդրումներ կատարեն, իսկ Հայաստանի ամենամեծ հարստությունն ըստ ֆրանսիացի սենատորի մեր երիտասարդությունն է։ Մերի Հովսեփյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։